Ինչու է Փաշինյանը հրաժարվել բանակցել 2019 թվականին ներկայացված բանակցային առաջարկների շուրջ։ Չէ՞ որ բանակցություններից հրաժարումը հենց այլ ելք չի թողնում թշնամուն, քան պատերազմ սկսելն է։ Դիտմամբ է արել, խելքը չէր հերիքում, հանձնարարական կար, հարց է առաջանում։ Էլի հարց. ինչու եւ ինչպես տեղի ունեցան 2020 թվականի հուլիսյան դեպքերը Տավուշում, երբ 1-2 դիրք առաջ տվեցին ու դա հրապարակայնորեն համարվեցին Հայաստանի պատմության ամենահերոսական էջը։ Մեդալներ բաժանեցին աջ ու ձախ, բորբոքեցին Ադրբեջանին այն աստիճանի, որ անգամ բողոքի քաղաքացիական բախումներ տեղի ունեցան Բաքվում։ Թե այս հայերը էլի մեզ պարտության են մատնում։ Նախորդ 20-30 տարիներին տասնյակ, գուցե հարյուրավոր են եղել նման դեպքեր, բայց հանրությունը բավական ուշ է իմացել դրանց մասին։ Իշխանությունն էլ չի ֆետիշացրել, աչոք չի հավաքել, հասկանալով, որ չունենք կարիք գոռալու, որ մենք հաղթողն ենք։ Մենք իրապես այդպիսին էինք, ու Ադրբեջանից այլ բան չէինք ուզում, քան ճանաչել մերը որպես մերը։ Հակառակ պարագայում դու գլուխ ես գովում ամեն անգամ, իսկ նրանք զինվում ու պատրաստվում էին առիթը բաց չթողնելու համար։ Պետք է չէ հասկանալ, ինչի համար սա արվեց, դիտմամբ, չէ որ բոլորը այդ ամենը շատ լավ հասկանում էին, են որ ասում են, այդ ում երեխու կյանքի հաշվին եք գլուխ գովում։